Այս ասուլիսի ընթացքում ես կներկայացնեմ անվտանգության, Հայաստանի անվտանգության համակարգի եւ զինված ուժերի բարեփոխման մեր ծրագիրը։ Նախ այն, ինչ ես ներկայացրեցի իմ նախորդ ասուլիսում, որ վերաբերում էր Հայաստանի Հանրապետություն ադրբեջանական ներխուժումներին, ճիշտ էր։ Եվ դա հաստատվեց անկախ լրատվամիջոցների հետաքննություններով նաև։ Factor TV, Ազատություն, Civilnet, Հետք եւ նաև անկախ լրագրողների էլի հետաքննություններով, օրինակ Թաթուլ Հակոբյան։ Դրանով մենք ապացուցեցինք նաև, որ Նիկոլ Փաշինյանը եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, այս իշխանությունը ստում է եւ գաղտնի ու թաքուն է պահել մեզանից այս ներխուժումների վերաբերյալ փաստերը։ Այս ամենով հանդերձ բազմաթիվ են մեր հասարակությունում հարցերը, իրավացի հարցերը, որ քննադատելուց, խնդիրները ներկայացնելուց զատ պետք են նաև լուծումներ։ Եվ հիմա նաև ես կներկայացնեմ այն լուծումները, որոնք պետք է մեզ բերեն իրական խաղաղություն։